Քանի ժամ է այստեղ եք կանգնած։ Ո՞չ, ժամից ավել է, ժամուկես։ Էս տիկինը հաջող խոսած, իրար Մինակ մի բան կասեմ էլի, ասեք ոստիկաններին, նրանք այնտեղ իրանց ողբը եւ կականը չվերջացրեցին, որ մեզ ճամփա տան, մենք գնանք։ Բայց արդյոք ողբում են, ձեր կարծիքով։ Այդպես ասեք, իրանք լավ կհասկանան։ Դուք որպես լրագրող հարցրեք իրանց։ Գիտեք, որ վերջին տարիներին Հայոց ցեղասպանության միջազգայնացման հարցը դուրս է մնացել Հայաստանի իշխանությունների օրակարգից։ Իսկ դա ով չգիտի։ Դա դպրոցականները անգամ գիտեն։ Դպրոցականները դրա մասին տեղյակ են, գիտեն։ Ի՞նչն է պատճառը, որ պահանջատիրական հարցը չի բարձրացնում Հայաստանի իշխանությունները։ Դպրոցականներն էլ գիտեն ինչա պատճառը։ Մի պատճառ կա, որտեւ նրանք ազգադավ, հայրենադավ իշխանություն են։ Դա է պատճառը։ Ինքը պարզ հայտարարեց, որ ինքը ենթարկում է Էրդողանին։ Դուք հարցրեք ոստիկաններին, ողբը եւ կականը վերջանալու է, որ մենք ճամփա տան, մենք մեր հայրենիքում կարողանանք գնանք մեր տուրքը մատուցենք։ Իրանք այնքան, ոնց են ասում, հա, չնայած ասեցին, նորից կրկնվեմ, այն վիճակի հասցրեցին այստեղի ժողովրդին, որ արդեն մենք ստիպված ասում ենք մեր նահատակված, ցեղասպանված հայրենակիցները անապատներում եւ գերեզմաններում պտուտ եկան այս ամեն ինչից։ Իրանք ամեն ինչը տեսնում են ու լսում են։ Հարցրեք ոստիկաններին։ Ողբացյալ կառավարությունը չվերջացրեց իր ողբը։ Շնորհակալություն։